Այսօր տոն է հայտնության, տյարը
Ai sor dona Anuja, că mereu susi, iete mamogereci, talare tisașari. Miate? Ai sor dona Anuja, că mereu susi, iete mamogereci, talare. Ele cavant ne ieke. Ele cavant ne ieke. Cavant nu vei rege. Cavant ne, bane ne. Cavant, cavant. Cavant. Այո, ծներ կապվա, իսկական հայկական ծներ կապվա երեխան, ով ոչ կարմի շորերով էր, այո, կաղանդ պապ էինք ասում, ոչ կարմի շորերով էր, էդ որ այ Եվրոպանից, Ամերիկաններից է գելա, իրականում էդ Կոկակոլան ահորնեքի դե չէ պապիկին, արի հակաց. Ինչ է բացել թոնրի շուրջ, ինչ է բացել թոնրի շուրջ, բուրդ ու բամբակ աբրշում. Ելե կաղանդն է եկել, ելե կաղանդն է եկել, բալամ էլիքն է եկել, բալամ էլիքն է եկել, ինչ է բացել թոնրի շուրջ, ինչ է բացել թոնրի շուրջ, բուրդ ու բամբակ աբրշում, բուրդ ու բամբակ աբրշում, ելե կաղանդն է եկել, բալամ էլիքն է եկել, ինչ է բացել թոնրի շուրջ, բուրդ ու բամբակ Ելեք, ցածասին, ելեք, ավանը եկել, բարամ էլիքն է եկել, չէ, մենև ինձ սխալ եկել, ելեք, ավանը եկել, բարամ էլիք, մելիք, մելիքն է եկել, կկնեցի, ելեք,
Engirek mogera, okay. Ha, okay, reka. Yepe mai yepe, tani mi pelea.